Երեկ ուշ երեկոյան ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը ռուսների պահանջով արտահերթ նիստագումարել Զապորոժիեի ատոմակայանի հարցով։ ՄԱԿ-ում Ռուսաստանի մշտական ներկայացուցիչը հույս է հայտնել, որ ՄԱԳԱՏԵ-ի առաքելությունը կժամանի ատոմակայան քննելու իրավիճակը։ Վասիլի Նեբենզյան վստահեցրել է, Ռուսաստան ատոմակայանի շուրջ ծանր զենքեր չի կուտակում և կայանը չի օգտագործում ռազմական նպատակներով։ Նրա խոսքով Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը պատրաստ է ՄԱԳԱՏԵ-ին տրամադրել բոլոր ապացույցները, որոնցում երևում է, որ զենք առավել ևս ծանր սպառազինություն չկա կայանի տարածքում։